չորտասանի երեխաներն ենք, երկուսս։ Նինան, Մարիամ, այսօր միասին մենք պատրաստելու ենք թթու։ Այս հարցուն օգնելու է մեր բուջուր քուրիկը, Մարիան։ Թթու վարա։ Պատրաստելու համար ծաղկակաղամբաբեկ, խաղ պամիդոր ու սխտոր։ Նաև մեզ պետք է աղ, հատիկավոր սեղտոֆեր և սամիթ, չորացրած սամիթ։ Մեր քնայը ի՞նչ էր պետք, Մարիա մեզ։ Վարունգ։ Ահա։ Մեծ վարունգը։ Եվ փոքրիկ վարունգ, դե ցույց տուր քո փոքրիկ։ Փոքրիկ վարունգ։ Այո, հələ ցույց տուր տեսնենք։ Այո։ Երևան պետք է մեզ կաղամ եւ գազար։ Մորացանք ասենք, դա էլ մեզ պետք է նեխուր։ Դուք հենց հիմա կարող եք, մենք կարող ենք պատրաստել ամեն ինչ, մենք կկտրատենք ինքուրիկների հետ։ Դե անցանք գործի։ Կտրատել եմ եւ նեխուրը եւ սխտորը։ Ես գազան եմ կտրատել։ Մարիա, իսկ դու։ Ես սխտորը, դու գազան։ Լավրովի լիստ կամ դափնու տերև հայեր։ Դափնու տերև։ Այո, այն ինչ ենք լցնում թթվի տակ, որ համեղ ստացվի թթուն։ Սխտոր։ Մի քանի սխտոր եւ սև պղպեղ։ Եվ մի դասհատ սև պղպեղ։ Ահա, նե լցրեցինք։ Նինա, դու ինչ ես ավելացնելու։ Կաղամբը, այո։ Այո, մենք արդեն մարացրել ենք, չէ՞, հսկա կաղամբը, հենց այդպես տեղադրում ենք։ Ուղիղ-ուղիղ շարում ենք։ Վարունգներ, այո, դե շարի։ Աղջիկներ, հիմա ինչ ունենք թթվի համար, տեղավորենք տարայի մեջ։ Գազար ու խաք պամիդոր։ Այո։ Ու դուք կարաք կծու պղպեղ դնենք, քանի որ երեխաները ուտում են, կարաք կծու պղպեղ չդնենք։ Այո, մեր երեխաներն են ուտելու։ Այո, մենք ենք ուտելու, չէ՞, այո, դրա համար կծուփոխեք չենք դնում։ 4 օրից։ Ահա։ Շատ լավ, դե անցանք գործի։ Արդեն թթվի պարագաները տեղավորենք տարաների մեջ։ Մեզ անհրաժեշտ է թթու ջուրի համար։ Այո։ Ջուրի համար պետք է 1 լիտր գոլ ջուր։ Իսկ ինչու գոլ, Մարիա։ Որտեղ որ կարողանան չծնծմա։ Աղը շուտ հալ։ Այո։ 1 լիտրին անհրաժեշտ է 1.5 ճաշի գտար, այո։ Աղ լցրեցինք։ Հասել մեր փոճուրները։ Խառնեցինք։ Դե ինչ մի քանի օրից համեցեք մեր թթուն պատրաստ կլինի։ Մեր երեք թիթիզներով մեր պատրաստածը մեր ձեռքերի համով կտեք եւ կհամտեսեք։ Ձեզ հետ մենք ենք երեք թիթիզներով։ Մարիամ, ես Նինան, ես Մարիան եմ։